Բա աղջիկների տանն ինչ դրեցիր աշ։ Մեծ աղջկասանունը Նարին է, յա։ Փոքր աղջկասանունը Նարին է։ Ճոնց։ Այդպեսին էլ նույն անունն ես դրել։ Դա չի անորմալ։ Փոքր աղջկաս անունի վերջում տակի գծի կա ու թվեր։ Հա։ Բա Բայց ո՞չ է զանգում դու պապիի համար։ Արա չէ, մոռացել եմ սպասինա ձանգեմ անատոմիկ։ Ալո, բարև ձեզ, ես անատոմիկից, հա։ Մի հատ կանչ գրանցեք էլի։ Ահա, ձերը կանչով չի, հա, ուրեմն ես պապինա էլի, ախպեր։ Ես վերջերս մի քիչ լավ չի, մահացել եմ թեթև։ Կարանք ասենք, ոնց է շատ հերթի սպասո, շատ-շատա ձեր մոտ այդ բանը հերթը։ Այսինքն բերեք։ Եվա։ Մի վարկյան մի հատ կնոջս ասեն։ Կնոջ, անատոմիկի ստանելու ենք սկո սրա, թե բերելու ենք տուն հետներս։ Տուն եք բերելու։ Բերելու ենք տուն ապեր։ Մի վարկյան մի հատ հասնեմ ասեմ։ Քոնը սոխով թե առանցով։ Սոխով։ Սոխով ապեր։ Սոխով իմինի մեջ էլ գեջուսը մի քիչ շատ կանես։ Եվա։ Լավ։ Լավ, շատ, շատ բարի։ Օքեյ։ Ահա։ Բարև ձեզ։ Պապան մեր հարգան Գևոր ասում է քո պապան Գոմիկա։ Բդո։ Աշխեն։ Ո՞վ ասում արա։ Էն Բաբկենի տղան։ Բոնց։ Էն 6 տարեկան էր, հա։ Հա։ Հա, դու մեկ-մեկ արա, այնպես բաներ կասես իսկականից, մարդու զարմանք կգարա։ Էն 6 տարեկան էր, քո քերքին ես դրել քերքդ, հետո ինչ արա։ Նրա հետ էլ էլեկտրիկա։ Քիմար արա էսի։ Էսի։ Շատ է լավ, շատ է լավ եմ անում, շատ է ճիշտ եմ անում։ Բաքես վիդեոյամը 20 միլիոն է մեզ տա։ Սրանա երա։ Ախպերես։ Հա ջան։ Դե սանտիմետրը գիտե ինչ, հա։ Դե այսքան իմացա որ ֆուտ է։ Դե մայլն էլ գիտեմ։ Մայլը հա։ Ընկեր, բայց էս ինչ է։ Էսի ինչ անգեր։ Չէ, ես քեզ եմ ասում ինչ է։ Ես եկես կոնկրետ ասում որ էսի ինչ է։ Ախպերես, ես չգիտեմ ինչ է։ Քեզ եմ ասում որ ասես ինչ է։ Ինչ է։ Ինչ է, ախպեր, ինչ է։ Ընկեր։ Արա ո՞նց ինչ է։ Արես գիծը տեղը։ Հա։ Էսի ինչ է, ախպեր։ Արա ընկեր, չգիտեմ ինչ է։ Քեզ եմ ասում ասես ինչ է։ Հենա նորքո բեռնով ասի թե ինչ է, էլի ինչ ես։ Արա ի՞նչն է ի՞նչ։ Արա ես ի՞նչ տեղս դու անգեր ջան։ Ուզում եմ իմանալ ի՞նչ է, հարցրեցին ի՞նչ է։ Ես եկես ասի որ ես բերի ի՞նչ, ի՞նչ է։ Այդտեղ ի՞նչ բարդ բան կա, կարաս ասա։ Անգեր ի՞նչ ես խոսում։ Ի՞նչ է հայրը չես հասկանում։ Չգիտե ի՞նչ է, ասեցի կամ ասեմ ի՞նչ է։ Էդ հարցը ի՞նչ է, ասում ես ի՞նչ է, ի՞նչ է։ Արա ներ ի՞նչ է։ Այ ապրես, ի՞նչ է։ Արա սամո։ Ի՞նչ է։ Դեռ կարաս ես տողուն ասես թե ես գիծը ի՞նչ է, ախպեր։ Ի՞նչ է։ Այ ապրես, դա ի՞նչ լավ բացատրեց թե ի՞նչ է։ Само ինչ քաչ կա ախպեր։ Ինչ է։ Ասեմ ինչ քաչ կա, մեռնես ասի։ Արա, հա չէ, մոռացել եմ։ Այդ նորից հերթա ասենք, ու այսինքն մյա նորից արա, մյա ուրիշ բան մտածեցի։ Արա, չէ, մոռացել եմ։ Նորի, կոնը սոխով թե առանցով։ Արա, շատ ախնդալու, բայց խնդում եմ։ Մի վարկյան, ամեն լավ չխաղացի ես անքա։ Արա, ինձ։ Մի վարկյան մյա նորից ասեմ, կոնը սոխով թե առանցով։ Նա նոր նորից անենք էլ։ Պրոյեկտ։ Արա շատ դալ է։ Ահ, իմ օրը սալի տանեմ մասո։ Նորից։ Այն գերբը։ Գերբ։ Էն բաբկենի տղան։ Ապա շատ ներ չեմ նայում, չնե պետք նայեմ էլի։ Շատ եկի։ Նա դա դիա։ Մերսիս ձիվան չին է ստացել մարդը։ Ձեզ։ Պապան մեր հարևան Գևոր ասում է պապան դա։ Գոմիկա։ Նա դա դի։ Բարո ձեզ։ Պապա, եկել հավորման բախը։ Այո, չեմ ցավում։ Եկել հավորման բանը Գևոր ասում է քո պապան Գոմիկա։ Բանը չասես։ Շփոթի։ Արա դե հոտ դու որի շփոթի մի ծոտ դու լա։ Աշկից մի դուրս բայց։ Հա, բայց ուշադր։ Ապա մի քիչ էս այս շփոթի։ Արա արա դու մոտ դա քո ավտոմատի շփոթի էլի արա։ Ա բրեց շփոթի արա։ Բիլի մեջ ասա։ Արա բրեց շփոթի արա, դու ավելի չան, այդպես ուշեր մի շփոթի։ Այսպես չես գնում շփոթես։ Այսպես կծնում։ Մի քիչ ուշեր։ Այդ նորմալ արա, դա տակամավ թամալի արա։